ստեղն երկին գարկով ինչ խաղախան մեզ հայտնի չէ եթե հիվանդություն էլ էս այդ ծառայից իրեն այդ նույն բանը մեջ ապրիլի 14-որ կողքենի ապրիլին իրեն հարևան դերոնք որ ռուսաստանը իրարի դեն եղը այսօր եմ մարդուն չեն դարի եկելեսում տնտանիքին այն դարի նշանակել լուրջ ինֆորմացիա է մենք էլ ունենք չենք վախենան տեխնիկը Եթե այդ վարակալներ անպայման մեկս ու մեկս վարակված գալեին։ Ու իհարկե նշաններ գալեր վարակման։ Ոչ մի վարակ չկա։ Լուրջ ինֆորմացիա է։ Սամանապակ են գերը։ Ոչ գերը սամանապակել են։ Ոչ պեշ գերը։ Ոչ ջերմություններն է չափը։ Պես մեկում ջերմություն չունի։ Պես մեկը հիվանդանա չէ դիմի։ Այս կորոնավիրուսը խոնո չի եղել։ Չդենեները բիլ է դուտ։ Շուտ բան, դեր կատար։ Բնականոն ունով գաբրի։ Ne bari vahenar ki, maki koronavirüs çer vahenar. Mi ekeğe oviz, darovi, aroş kaynar. Maşın da kuşin etsin. Koronavirüs'e sürtkeye lüğün. Enerin okrutun çoğu vekinda. Geçmek sopan getoğun inmez, kampada et okuyca cevap. Ya affet, ne yap?